Ընդ որում հարգել գործընկերներ, երբեմն մենք ընդհանրապես մեծ պատկերը եւ մեծ նկարը չենք նկատում, բայց նաեւ զուգահեռ տարբեր խնդիրների համադրմամբ ստեղծվում են լուրջ խնդիրներ հանրապետությունում, այդ թվում ժողովրդագրության ոլորտում։ Այս վերջերս ես մի տեղեկանք էի կարդում, որը չեմ հիշում, մեր որ գերատեսչություններ ուղարկել ինձ։ Հիմա տեսեք, մի կողմից մենք ունենք երկրում սելեկտիվ աբորտների խնդիր, այսինքն մարդիկ ուզում են կամ ինչ որ մի մասը մարդկանց նախընտրում է ունենալ տղաներ, տղա երեխաներ, եւ այսինքն սելեկտիվ աբորտների հիմնական զոհը աղջիկ երեխաներն են։ Մյուս կողմից ասցի, այդ երեխան տղա երեխաներին հետագայում այլ խնդիրների բանակում ծառայելու եւ այն հետ կապված խնդիրների հետ առնչություն, բայց ես վերջերս ընդամենը օրեր առաջ ես մի տեղեկանք էի կարդում, որտեղ արված էր հետեւյալ արձանագրումը, որ սելեկտիվ աբորտների հետևանքով առաջիկա տարիներին աղջիկների թվականակի հետ կապված խնդիր կա, որ մեր վերարտադրողական պոտենցիալի վրա էական նեգատիվ ազդեցություն է կամ արդեն ունեցել կամ առաջիկայում ունենում է։ Այսինքն ես ուզում եմ, որ մենք այս խնդիրների լրջությունը եւ խորությունը գիտակցենք եւ հասկանանք, որ այս հարցերը, որ քննարկում ենք, ես ինչին համար ինչին արձագանքեցի, երբ որ դուք խոսում եք հանրության հետ այս խոսակցությունը ունենալու մասին, այո, այդ խոսակցությունը պետք է ունենալ, բայց այդ խոսակցությունն էլ շատ կարևոր է, որ ինքը լսվող խոսակցություն լինի, որովհետև էլի եմ ասում, շատ դեպքերում մենք այդ խոսակցություն ասելով նկատի ենք ունենում բյուջետային տողեր, նայում ենք, դե գումարը ծախսվել է, ասում ենք, հա դե ուրեմն խոսակցությունը տեղի է ունեցել։ Գումարը ծախսվելը եւ խոսակցությունը տեղի ունենալը նույն բանը չեն բացարձակապես, եւ դա շատ կարևոր խնդիր է, որովհետև այն ինչ որ ես ասում եմ, դա կառավարության խնդիրը չի միայն, դա կառավարության օրակարգի հարց է, բայց դա Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի քաղաքացու օրակարգի հարց է, որտեղ յուրաքանչյուր քաղաքացու այսօրվա, վաղվա եւ ապագայի վրա ազդող գործոն է, որը մենք պետք է իմանանք, պետք է աշխվի առնենք, պետք է խոսենք ի վերջո։ Հասկանում եք այն մոտեցումը, որ եկեք լավ չխոսենք այս թեմայի մասին, չխոսենք այն թեմայի մասին, չխոսենք այն թեմայի, չխոսալու քաղաքականությունը մանավանդ ժողովրդավարության պայմաններում ինքը չի կարող ուղղակի գործել։ Ընդհանրապես չի կարող գործել, բայց ժողովրդավարության պայմաններում առավել եւս չի կարող գործել։ Այլ բան, որ երբ որ մենք բացում ենք խոսելու անհրաժեշտության մասին եւ խոսելու, այսպես ասած, առիթներ ենք փնտրում եւ ստեղծում, հետո մի քիչ պահի պարզվում է, որ մենք խոսել չգիտենք։ Հասկանում եք, այն որ հետո սկսեցինք դպրոց կառուցել, տեսանք դպրոց կառուցել չգիտենք, սկսեցինք ինչ որ բաներ կառուցել, ինչ որ բաներ անել, տեսանք էտել չգիտենք, էտել չգիտենք, հեսա կպարզի, որ մենք խոսել էլ չգիտենք։ Որտեղ հենց սկսում ենք խոսել 15-րդ րոպեից աթոռները առնում ենք ու հագցնում ենք իրար գլխի։ Սա շատ լուրջ խնդրեմ է։ Սա շատ լուրջ խնդրեմ է։ Մենք մեր խնդրումների խորությունը չենք գիտակցում, չենք էլ գիտակցել երբեք։ Եվ պետք է մենք վերադառնանք բովանդակություններին, պետք է վերադառնանք խոսելու կուլտուրային։ Պետք է վերադառնանք հարց քննարկել, ոչ թե վերադառնանք, այլ պետք է խոսենք այս մասին, լավ, մենք կարողանում ենք հարց քննարկել, թե ի վիճակի չենք որևէ հարց քննարկել։ Բայց իմ մտածումն էնա, որ մենք պետք է գնանք, պետք է շարժվենք առաջ։ Հակառակ դեպքում ընդհանրապես հասկանալի չի ինչ ալնելու։ Եվ ես ցանկացա պարզապես ձեր ուշադրությունը հրավիրել, որովհետև խոսելն էլ պետք է հստակ ռազմավարություն ունենա, մանավանդ մենք քննարկում ենք ռազմավարական կոմունիկացիաների հարցերը, եւ այդ առումով պետք է հետեւական լինել, աշխատենք եւ իմանանք, որ տենց չէ, էլի որ միանգամից սկսենք խոսել եւ ամեն ինչ կստացվի։ Սկզբից չի ստացվի ակնհայտորեն։ Ունեք բան ասել։ Բան ասեմ, դուք նշեցիք սելեկտիվ աբորտները, ես ասեմ, որ ներկայիս բնակչության կառուցվածքի դեգրադացիայի պատճառներից մեկը նաև սելեկտիվ աբորտներն են։ Մենք վերջին տասնամյակներում սելեկտիվ աբորտների պատճառով դուք նշեցիք որոշակի թիվ, շուրջ 80,000 արդեն կորցրել ենք
մարդկային կապիտալ, այսինքն 80,000 աղջիկներ չեն ծնվել, որոնք կարող են ծնվել եւ հիմա արդեն վերարտադրողական տարիքում մեր բնակության կառուցվածքում էական ազդեցություն թողային մարդկային կապիտալի վրա։